ընտրության, Գյումրին ինչ ցույց տվեց, ինչ իմաստն էր Գյումրու ընտրությունը։ Ինչպես Հայաստանի մեծամասնությունը, ես նույնպես մինչև գիշերը հետևել եմ, ներսում չի կարելի, խանգարում եք դատանի որոշմանը։ Ինչպես Հայաստանի բնակչության կեսից ավելին հետևել եմ, նաև տեսնում եմ արձագանքներին, ուզում եմ իմ կողմից, այսպես ասած, համեստ կարծիք հայտնել, ինչ հետևություններ կարելի անել։ Հետևություն համար 1. Նիկոլը ընդունակ է ամեն ինչի սեփական իշխանությունը վերարտադրելու համար, նույնիսկ հանրապետության երկրորդ քաղաքում։ Հետևություն համար 2. Նիկոլի մոտ դա մասամբ կիրառելով տեխնոլոգիաներ, վարչական ճնշում, վախի մթնոլորտ, կեղծ, այսպես ասած, անցողիկ թեկնածուներ եւ այլն, մեկ երրորդով ամենայն դեպս ստացվում է։ Հետևություն երրորդ. մենք խնդիր ունենք հետեւյալի շուրջ. ոչ մի քաղաքական ուժ ընդդիմադիր մենակով հաղթել չի կարող Նիկոլին, եւ Գյումրին դա է ցույց տալիս։ Հետևաբար, հետևություն չորրորդ. մեր հարգարժան ընդդիմադիր գործընկերները տարբեր ճամբարներից իրենց հակաքարոզչության մեջ, այդ թվում Սերժ Սարգսյանի, Հանրապետականի, մեր ընկերների կամ գործընկերների հանդեպ մի քիչ չափը պետք է պահեն, որ վաղը մյուս օր երեսատեղ ունենան առհասարակ այդ միասնական պայքարի, որ ասում են ընտրություններով կարելի է հաղթել, անգամ եթե այդ մարդիկ տեսականորեն իրենց ճիշտ են համարում, ընտրություններով մենակով հաղթել հնարավոր չէ։ Եվ այստեղ ստացվեց հենց այդպիսի պատկեր։ Իսկ եթե մենակով հնարավոր չէ, ակնկալում են եւ այլ տեսակի ընդդիմադիրների աջակցություններ, ապա կներեք, երեսատեղ պետք է թողել։ Եւ որ օգտվելով առիթից ուզում եմ իմ համեստ ձայնը միացնեմ Մարտուն Գրիգորյանից ակնկալիքներ ունեցողներին, իրեն խնդրողներին, որպեսզի մենք Գյումրիում չունենանք ՔՊ-ական քաղաքապետ։ Ես դատարանում եմ եղել, չեմ տեսել, շատ ուրախ եմ, վստահ եմ Արտունին ճանաչելով կոնկրետ քայլեր կհետևեն իր խոստումը կյանքի կոչելու համար, վստահ եմ։ Պարոն Աշոտյան, Ազգային ժողովը ընդունեց Եվրամիության մտնելու այդ Եվրոպական միության հետ կապված հիշում եք, բան կա, տարածված օրինակ կա, ասում են եվրոպացիք մեզ ասում էին մենք ձեզ ժամադրում ենք, բայց պսակվել չենք խոստանում, չէ՞, տենց էին, չէ՞, ասում պարլամենտական նիստին այդպես ասեցին։ Ես ասեմ շատ անկեղծ, հետևելով եվրոպական ռեակցիային, նաև ոչ թե ժամադրում են ու պսակվել չեն խոստանում, կներեք բառիս համար, մաքսիմալ կոռեկտ ասեմ, կենակցելու են ու չեն պսակվելու։